Հունվար ամիսը արգանդի պարանոցի քաղցկեղի իրազեկման ամիսն է։ Ինչ պետք է իմանա յուրաքանչյուր կին քաղցկեղի այս տեսակի մասին։ Արգանդի պարանոցի քաղցկեղը չարորակ նորագոյացություն է, որն առաջանում է արգանդի պարանոցի լորձաթաղանթի բջիջներից։ Այն հիմնականում կապված է մարդու պապիլոմա վիրուսի հետ, հատկապես քաղցկեղածին տեսակների։ Արգանդի պարանոցի քաղցկեղի ամենամեծ վտանգն այն է, որ նախաքաղցկեղային և քաղցկեղային վաղ փուլերում այն բոլորովին ասիմպտոմ է ընթանում։ Ուստի ռեգուլյար սկրինինգային հետազոտությունները շատ կարևոր են այս հիվանդության վաղ հայտնաբերման հարցում։ Խոսքը մասնավորապես պապ տեստի և մարդու պապիլոմա վիրուսի հետազոտության մասին է։ Իսկ հաստատված ախտորոշման փուլում հետազոտությունների պրոցեսին միանում է նաև մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան։ Իսկ ինչու է MRT-ն այդքան կարևոր։ Այս մեթոդը հնարավորություն է տալիս գնահատել ուռուցքի չափերը, ինվազիայի խորությունը և տարածվածությունը, մասնավորապես դեպի արգանդի մարմին, հեշտոց, փոքր կոնքի այլ օրգաններ։ Ուստի այնպիսի կարևոր հետազոտությունները, ինչպիսիք են օրինակ կոլպոսկոպիան և բիոպսիան, ինֆորմացիա են տալիս ուռուցքի բջջաբանական և հյուսվածաբանական պատկերի մասին։ Սակայն առանց MRT-ի մենք չենք ունենա քաղցկեղի հստակ դետալացված վիզուալիզացիա։ Եվ վերջում հիշեցնեմ, որ MRT-ն բոլորովին անցավ, անվնաս, ոչ ճառագայթային հետազոտման մեթոդ է։